Պարավ, արջ եւ աղվիս։ Պարավ տոբրակ ընտանց թալիր ուր քամակ, ինքիր ճամբախ կգա։ Իրը տեսավ արջ գոմա ճամխին նստիր։ Պարվու աչք ինչ ինկավ զարջ վախացավ։ Էլավ տոբրակի պերան էպաց տարավ իտը հերճիվ արջուն։ Արշնել հնդրից իրիկ խատ վիրուց մոտեն։ Արջ պարվուն ծեռնով արավ եսած, արը քու չանթեն տար։ Պարավ հախու չգղշացավ կեր։ Էլավ արջ փշում զինգ ճամխուց իտու հետ զատնացավ։ Պարավն էլ իրը զուր չանթեն առից տարավ։ Աղվիս իրը հերճիվ եսած, պարավ ատին չխաքի։ Եսած տանձը, եսած երկու իրիքն տու ըզիկ։ Պարավ եսած իշ չէ միտա։ Աղվիս եսած անվրե արջուն կտաս զի չէ սիտա։ Եսած իս արջմուտեն կվախաներ, քենի չեմ վախանա։ Աղվիս կախվավ պարվու մոտին։ Արջ տեսավ կխը պարավ կլա։ Եսած աղվիս ինչ կուզիս նա պարվու մոտեն։ Եսած իս երկու իրիկ տանց կուզիմ չի տա։ Արջուն պարավ եսած իս միխքիմ վիր խասնիմ տամ չկադվը զա չմնա տանիմ իմ հետմ քիրուն։ Իս եղսրութնե վախացա երկու տանց տվը արջուն։ Աշնել եսած իսկ ետներ դու հախու տվիր իս չեր ուտե։ Պարավ եսած քուպես պարը մարդ նստեր էր վար ճամխին, իս չկարցա ընցներ տվը։ Աղվիս եսած իսն էլ նստեր էր վար ճամխին, թղթու զի ել տեր։ Արջ աղվսկուն եսած դեմակ դու քարապյուլ չիս։ Անել եսած արջ աղբեր, նա պարվու տանձ մի ոչ չգտրը, իլնինք աղբեր, ինինք աղշարկ միր ապրուս ճարինք։ Պարավ թղին կնաց ուրտուն։ Արջուն եսած արջ աղբեր, դու իլի բլուլվան, իսկ իլնիմ դավրեշ, ինինք աղշարկ մի իդարեն իլնը։ Աղվիս էլավ կնաց ըսխովու բլուլ կողցավ իպը։ Արջ ինչ բլուլ կփչը ողջար համեն շուր կառնավերա։ Արջ աղվիս զողջար կուտին կխմին քեֆ կանին։ Աղվիս իրիշից չուրինք ճուր մուտը, արջ չուրս մաքը կուտը։ Եսած ինչ չեմ կանախա արջուն կելոխիլնը, իստը մնամ անութը, պետքը իս պաժվիմ անումուտեն։ Էլավ աղվիս կնաց մտ խովիվ, եսած ինչ տասի քու բլուլ պիրիմ տամքիմ։ Եսած յորեն մեկ մաքը ահ դիլնը իս տամքի տուտիս։ Աղվիս իրի մտ արջ, եսած բլուլ տուզիկ։ Արջ եսած անկարելի կուրծը, ալիս բլուլ կտամքի, աստված նտվիր զիկ։ Աղվիս ռկավ միս չկերավ, եսած քանի որ իսկի խասըցը նահալին, դու պետք էր զիկ կադր պրներ, ընսկնե մի ուր կա դու կփչեր, թխի օրըմ տե իսկը փչեր։ Զարջ խապից բլուլ ծեռնեն առից, առից իպի իտուր ըսխովիվ։ Եսած խովիվ առաքու բլուլ, ամեն հիրիկու մաքիմ պի իմ տուն իս ուտիմ, ալիս չեմ կանա իլնը տուս։ Ամեն խլիսու մաքիմ կտանը խովիվ աղվսկու խամար, աղվիս կալվացիր տուն հինը։ Արջ
անութը կխատն է։ Ելավ իրը եսած երթամհա աղվիզ դուրն է, իս անութը խատա։ Ելավ իրը վար աղվսկեպ ունին, եսած աղվիս աղպեր, իլի տուս։ Աղվիս ելավ տուս, եսած աղվիս, դու ատարս կլուրվիլիս, իս անութը մերը։ Վրե ատարս կանից խազիկ, աստված քոտուն ավրե։ Եսած հանպարվու միղքներ, իրի կյուկելող ծածկից։ Եսած ապա աղվիս, ինչը խանինք միր մեղաս թողութին էլնը։ Եսած աղեք կաց, աղշարկ ինքը կանար է, մարդումը տիպնա, թի կուսմաթըմ ինկավ կու ծեր կի, թի չինկավ կաց անութ է։ Ելավ ինկավ աղշարկ, ապա ավրութին չանը արջ, կմերնը։ Ելավ իրը մտ աղվիս, եսած աղվիս, իսկ ու աստու բախտ, իս անութը մերա, դու դուարիս զիճան բախը պշանք տաս։ Եսած իլի գնա, կիթալ որ պարվու ոտած, ասկի օխնը, մեկ տիր ասկի անծիրը։ Ելավ արջ գնաց, զինք էթալ որ պարվու ոտած, եսած ասզի օխնը։ Պարավն է լեսած, աստված կի օխնը, դու զի զյամ չես տվիրի, մնակ իրիք տանձիս կիրիր։ Արջ ելավ, կայնավ, խիլք կնաց անոթնե, ընկավ մը պարվու թորվան։ Շուր պարավ խասավ, էխան արջու որ մերկավ։ Հելավ իրի մտաղվիս, եսաց աղվիս, աստված քոտուն ավրը, իս զթալը որ պարվու ոտած, իմ խիլք կնաց, իս ընկատ հուներ, իմ որ մրկավ։ Աղվիսն էլ եսաց, աստված քոտուն ավրը, պարավ ասկի անծիր, դու ընկիրիս աստծու կրակ, ասկի չէ օխնիր, ասկի անծիր։ Եսաց ապա ինչը խանիմ, եսաց գնա, իրիկ տմակ պիրզի, ասկի ազատիմ։ Խեղջ անութը արջ ելավ, գնաց իրիկ տմակ արից իպիր։ Եսաց աղվիս, նա տմակ տիր ինչ անիմ։ Եսաց հիդավի չկա հինը, իսկ տանիմ պարվուն քարափուլ, բալքի մյոխնը։ Արջ հեվարին ելավ իրը աղվիս, աղվիսն էլ եսաց, դու նստը ըստա, իս երթա մտ պարավ։ Եսաց պարավ, աստծո սիրուն ըլնը, արջ խերջ մարդը, բե ոսպնե վրիգի փի տիր հերջիվ, հալա ալնը շինիս ուտը, անուսերտ գնիս միղքը։ Պարավ ոսպնե վրիգ եպից, հեվարին արջ իրը մտ աղվիս, եսաց դե էլի յանք, ազմի թալինք վար պարվու ոտնիրուն, բալքի ազմի օխնը, աստծու կրակեն ազատվիս, ալքու վար չմրկը։ Արջ աղվիս իկին մը պարավ, եսաց աղվիս, պարավ, նամարդ իրիկ տանձը կիրիրքի, դու օխնը, նամարդ աստծու կրակեն ազատվը։ Պարավ եսաց, դու խազար պարով եկիկի, աստված ձի խալալանը, աստված քի կրակեն ազատը, իս կմաչ ծովուն, դե պարով եկիկիր, նստեցեք, քիչ եմ ոսպնե վրիք կիրեք, նոր կացեք։ Աղվիս եսաց, շնորհակալիմ, զի չպը, բոլա արջ անութի է, թխուտը։ Արջ կերավ, շատ կերավ, հուրցավ կպավ, համա որեն կթալը։ Իրը մատ աղվիս, աղվիս աստծո սիրուն իլնը, զինը կրակեն ազատը։ Աղվիս եսաց, արջ աղպեր, ինչ իլ իրը։ Եսաց, ոլա փուրցավ իմ կպիր, ալթու մչալ վարձի չկա։ Եսաց աստված քոտուն ավրը,
Հան պարվո անեց կնքի խասիր, գրակեն է լար ինկար մաչ ծովուն, ծով գոնա պուրցավնը, կո մտքով ասկի օխնից, հալա ասկի անծից դու վարքի չակախար։ Ասաց, հապա ինչ խանիմ, ասաց, յոթ խատ տմակ պի, իս ասկի տանի մտ պարավ, տամ քարապուր յոխնը։ Շիվար արջ, ինկավ սար ծուր, կան իրը յոթ տմակ դուր տինը ձեր։ Ելավ յոթ տմակ իծկից ուր ձեր, անութի եղսիր, իպը իտու աղվիս տմակ դիր։ Ասաց, աղվիս, ինչ անիմ։ Ասաց, յոթոր զի մոհլատ դու։ Ասաց, հայդե, կի յոթոր մոհլատ։ Արջ կնաց ուր տուն, յոթոր ձի թմմավ, իրը մատ աղվիս, և աղվիսնել յոթ տմակ կիրիր, ծարվեցիր, չգեղ շնե տնեն իլնը տուս։ Ասաց, աղվիս աղբեր, իլի տուս տնեն իսիկը։ Աղվիս ասաց, աստծու սիրուն, խաբար մի տա, պարավ կայնիր անեցք։ Ասաց, հապա ինչ խանիմ։ Ասաց, խաբար մի տա, իս իլնիմ տուս, դալիլըմ կնդնիմ, յան չէ դու պարվու ձեռնե սազատվի։ Ոլա աղվիս ճապը մի տուր, զինգի տու վար ճրուն, կուշ ճուր խմավ, հապա ծարվու խատեր էր։ Արջի թալ զաղվիս բռնեց, ասաց, աղվիս, ալ դու քուխոգին դուրվեք ազատիս իմ ձեռնեն։ Աղվիս ասաց, իսկի ջարբիցը, դու կդրիջ մարդիս, իլի իս դու էրթանք, իլնինք թուջար, խարամ խաց մի ոչ չգդրե։ Ելան իգին վրջ ճամբախն տատրան։ Ասաց, աղվիս ինչը խանիմ։ Ասաց, գախը թուջրը մալ գա։ Իրիշից տեսավ խարիր ուղտ անկնարեն թուջարըմ առից, իրի ուր խամար կերթա հալապ։ Ասաց, աղվիս ինչը խանինք։ Ասաց, ասքի զար մեջգիր։ Ինչ զինք ազար մեջգիր, ուղտիր խրտնան, շուշեք զմմեն կուտրան թափան կետին։ Աղվիս համա ճապի դու զինք պրծուց փախավ։ Թուջրքիր էլան զարջ բռնիցին դե զար։ Արջկը բորա աստու սիրուն էլնի, իս չեր, քանզի ճուչկա, էն զիանունի տու։ Շատ զարկեցին, արջ թուջրի ձեռնեն պրծավ փախավ, էլավ իրը ուր տու։ Յորը մերկու մնաց, խիլ կիրի կելող, իրի վր աղվսկու տրան տատրավ, ասաց, աղվիս աղբեր, ալ դու դուր իմ ձեռնեն դազատվիս։ Աղվիս ասաց, աստու սիրուն, դալ պարվու անեց կնե, համձի խասավ համքի։ Ասաց, հապա ինչ խանինք անու անեց կեն իլնինք, անինք յոխնիտք։ Ասաց, յանք խերյատ խանա պանանք, վախկիր վխկարա գան, ուտին խմին, մի աղոտ կանին, բալքը պարվու անեցքից ազատվինք։ Ասաց, յանք դուրդեշ ինինք։ Ասաց, յանք նա սարը մեջ վար ջաղդն։ Ասաց, աղվիս, հապա ինչ ըխտիլնը, մի խալավքիր ընսկնա կեղտ, ընսկնա կրտրտուկ, մինք կանանք վանից խինություն անինք։ Ասաց, աստված քո տուն ավրը, գախը յառնանից խայիր գան ամեն թիվի հաբայով, յանք մեկ-մեկ խլինք, թալինք վարմի քամգին, էլնինք վանից խեր։ Էլան իգին վար ճամխին տատրան, տեսան յառնանից խայիր երկու խատ թիվի հաբայով իգին, ասաց, արջ դե խասը երկուսն էլ խլը։
արջ խասավ երկուսն էլ խլից։ Մեկ-մեկ թալացին վարդիվ քիրուն, իգին վանք տշինին, իգին քարիմ տակ տատրան։ Եսաց, դե արջ աղբեր, նաքարը տակ փուրը աստան անինք վանք։ Արջ եսաց, աղում միս փուրիմ, աղում դու փուրը, աղբեր իլնինք, խալալ իլնինք։ Աղվիս եսաց, դու իմ ճուճ աղբերնիս, հաղք չէ, դու փուրիս, դու տադրը, իսկը փուրիմ։ Աղվիս փուրից չուր մեկ փշուր մնաց քարշուր առներ։ Եսաց, արջ աղբեր, իս նեղացա, դուրիս դու փուրը։ Վոլա, արջ մտավ քարը տակ, ինչ ծերի դու հինը, քար շուր առից վար արջուն։ Արջ գնաց, եսաց, վանք շինողը ոս տեսեցեք։ Գնաց, իրը թուշ էզար, արջ կերավ, գնաց ուր բուն, ուր քեֆ արավ։ Աղվիս խասավ, ուր մրաս, դու ել, քու մրաս։